Հոդվածներն իրենց բացվածքներով ներկայացված են միջնորդագրում եւ ձեր ձեռքի տակ են։ Այն բանի համար, որ նա 2008 թվականի ապրիլի 14-ից մինչև 2016 թվականի սեպտեմբերի 9-ը, զբաղեցնելով պաշտպանության նախարարի պաշտոնը, 2010-15 թվականների ընթացքում զավթել, առանց իրավական հիմքերի, զբաղեցրել է բնության հատուկ պահպանվող տարածք հանդիսացող, Սևան ազգային պարկ պողակի տարածքում ընդգրկված, պետական սեփականություն հանդիսացող, Գեղարքունիքի մարզի Դրախտիկ համայնքի առաջին փողոցի 71 հասցեում գտնվող 10,526 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը։ Կառուցապատման իրավունքի բացակայության պայմաններում Սեյրան Օհանյանը հանձնարարել է իր ենթակա, Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության եւ զորքերի բնակավորման վարչության պետի պաշտոնը զբաղեցրած Աշոտ Գրիգորյանին եւ այլ անձանց, Պաշտպանության նախարարության կողմից իրականացված գնումների գործընթացներին մասնակցություն ունեցած շինարարական կազմակերպությունների եւ դրանց ծառայողների ներգրավմամբ կազմակերպել եւ ապահովել հիշյալ տարածքում իր համար առանձնատան կառուցումը։ Նշված տարածքի եւ այնտեղ գտնվող գույքի պահպանությունը Սեյրան Օհանյանի հանձնարարությամբ իրականացվել է Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության ծառայողների կողմից, որոնց 2011-16 թվականներին պետական բյուջեի միջոցներից վճարվել է առնվազն 13 միլիոն 120 հազար դրամ աշխատավարձ։ Խոսքը պահպանության ծառայության մասին է, որն իրականացվել է ռազմական ոստիկանության ծառայողների կողմից։ Սեյրան Օհանյանի զբաղեցրած պաշտոնով եւ դիրքով պայմանավորված համապատասխան թիմ մարմինը, ինչպես նաեւ Սևան ազգային պարկ պողակի ծառայողները միջոցներ չեն ձեռնարկել պետական սեփականություն հանդիսացող հողամասի ինքնակամ զավթումը, շենքերի եւ շինությունների ինքնակամ կառուցումը կասեցնելու, իրավախախտումները արձանագրելու, օրենսդրությամբ նախատեսված պատասխանատվության միջոցներ կիրառելու, իրավախախտումների հետևանքները վերացնելու ուղղությամբ։ Պաշտպանության նախարարության կապշինարարության եւ զորքերի բնակավորման վարչության պետի պաշտոնը զբաղեցրած Աշոտ Գրիգորյանը, գործելով վերադասի, Սեյրան Օհանյանի հանձնարարությամբ, Պաշտպանության նախարարության կողմից իրականացված գնումների գործընթացներին մասնակցություն ունեցած շինարարական կազմակերպությունների եւ դրանց ծառայողների ներգրավմամբ 2010-15 թվականների ընթացքում կազմակերպել եւ ապահովել է ինքնակամ զավթված բնության հատուկ պահպանվող տարածքում 124 միլիոն 892 հազար 985 դրամ արժողությամբ մի քանի շինություններից կազմված առանձնատան ինքնակամ կառուցումը։ Արդյունքում Սեյրան Օհանյանի գույքն ավելացել է նրա օրինական եկամուտները էականորեն գերազանցող չափով։ Նշված առանձնատան լողավազանի եւ շոգաբաղնիքի վերանորոգման եւ վերակառուցման աշխատանքները կազմակերպելու վերաբերյալ Սեյրան Օհանյանի հանձնարարությունը կատարելու նպատակով Աշոտ Գրիգորյանը, ի պաշտոնե տեղեկացված լինելով, որ իր անմիջական ենթակա, կապիտալ շինարարության եւ զորքերի բնակավորման վարչության արտադրատեխնիկական բաժնի պետի պաշտոնը զբաղեցրած Գրիգոր Լևոնի Բարսեղյանի ընտանիքին պատկանող շինարարական աշխատանքների իրականացմամբ զբաղվող Սիտա Գրուպ ընկերությունը մասնակցել է Պաշտպանության նախարարության կողմից հայտարարված մրցույթներին եւ հաղթող ճանաչվելով իրականացրել շինարարական աշխատանքներ։ 2015 թվականի ապրիլին դիմել է Գրիգոր Բարսեղյանին, առաջարկելով հիշյալ ընկերության միջոցով իրականացնել առանձնատան լողավազանի եւ շոգեբաղնիքի վերանորոգման եւ վերակառուցման աշխատանքները, որին Գրիգոր Բարսեղյանը համաձայնվել է։ Սիտա Գրուպ ընկերությունը իր ֆինանսական միջոցներով վերոնշյալ առանձնատանը կատարել է շուրջ 64 միլիոն 500 հազար դրամի շինարարական աշխատանքներ։ Շինարարական աշխատանքները 2015 թվականի սեպտեմբեր ամսին դադարեցվել են ընկերության ֆինանսական միջոցները սպառվելու պատճառով։ Այդ մասին Գրիգոր Բարսեղյանը եւ նրա հայրը Լևոն Բարսեղյանը 2015 թվականի վերջին հայտնել են Աշոտ Գրիգորյանին եւ խնդրել են վճարել փաստացի կատարված աշխատանքների դիմաց չվճարված 58 միլիոն դրամը։ Աշոտ Գրիգորյանը, գործելով Սեյրան Օհանյանի գիտությամբ եւ հանձնարարությամբ, հրաժարվել է տրամադրել գումարը, պատճառաբանելով, որ նշված աշխատանքների դիմաց վճարման ենթակա շուրջ 58 միլիոն դրամը համարում է նախկինում Պաշտպանության նախարարության կողմից հայտարարված մրցույթներում նրանց ընկերությունը հաղթող ճանաչելու, գնումների գործընթացի շրջանակներում կատարված աշխատանքներն անխոչընդոտ ընդունելու եւ դրանց դիմաց վճարումները կատարելու համար այսպես կոչված ատկատի, եթե իրավաբանորեն թարգմանենք, կաշառք, գումար։ Աշոտ Գրիգորյանը խոստացել է իր պաշտոնական դիրքն օգտագործելով հետագայում եւս ապահովել Պաշտպանության նախարարության կողմից հայտարարվող մրցույթներում անխոչընդոտ եւ շահավետ պայմաններով նրանց ընկերությունը հաղթող ճանաչելու, գնումների շրջանակներում կատարված աշխատանքները անխոչընդոտ ընդունելու եւ դրանց դիմաց վճարումներ կատարելու գործընթացները։ Սիտա Գրուպ ընկերության փաստացի սեփականատեր Լևոն Բարսեղյանը, գիտակցելով Սեյրան Օհանյանից եւ Աշոտ Գրիգորյանից իր ընկերության հետագա գործունեության եւ Աշոտ Գրիգորյանի ղեկավարած վարչության բաժնի պետի պաշտոն զբաղեցրած որդու պաշտոնավարման կախվածությունը, հետագա գնման գործընթացներում ապօրինի առավելություններ ստանալու ակնկալիքով չի պահանջել 58 միլիոն դրամը։ Այսպիսով, եթե ամփոփենք, Սեյրան Օհանյանը շահադիտական, անձնական շահագրգռվածությամբ, պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով չարաշահել է պաշտոնական լիազորությունները, որպեսզի գործողությունների հետևանքով էական վնաս է պատճառվել հասարակության, պետության օրինական շահերին և անզգուշությամբ առաջացել են ծանր հետևանքներ, մասնավորապես. Խաթարվել է Պաշտպանության նախարարության, դրա ստորաբաժանում հանդիսացող կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչության և առևտրային կազմակերպության բնականոն գործունեությունը։ Պաշտպանության նախարարության, դրա ստորաբաժանման և կազմակերպության մասնակցությամբ գնումների բնականոն ընթացքը։ Պաշտոնատար անձինք և պետական գնումների գործընթացներին մասնակցություն ունեցող կազմակերպությունը ներգրավվել են ինքնակամ զավթված, բնության հատուկ պահպանվող տարածքում ինքնակամ շինության կառուցմանը։ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ը զրկվել է հիշյալ տարածքը նպատակային նշանակությամբ օգտագործելու հնարավորությունից, պետական բյուջեի միջոցների հաշվին 2011-ից մինչև 2016 թվականների ընթացքում առնվազն 13 միլիոն 120 հազար դրամ աշխատավարձ ստացած Պաշտպանության նախարարության ծառայողները ներգրավվել են ծառայության խնդիրներից չբխող գործառույթների իրականացմանը։ Սեյրան Օհանյանը Աշոտ Գրիգորյանի հետ հանցակցությամբ Լևոն Բարսեղյանի ընտանիքին պատկանող Սիտա Գրուպ ընկերությանը Պաշտպանության նախարարության իրականացրած գնման գործընթացներում ապօրինի առավելություններ տրամադրելու, նշված կազմակերպության և Պաշտպանության նախարարությունում բաժնի պետի պաշտոն զբաղեցնող Գրիգոր Բարսեղյանի օգտին գործողություն կատարելու, այդպիսի գործողություն կատարելուն նպաստելու, ինչպես նաև թողտվության համար ստացել է առանձնապես խոշոր չափերով 58 միլիոն դրամ կաշառք։ Այսինքն՝ Սեյրան Օհանյանին վերագրվում է 2003 թվականի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի երկրորդ մասով և 311-րդ հոդվածի 4-րդ մասի երկրորդ կետով նախատեսված հանցավոր արարքների կատարում։ Սեյրան Օհանյանը նշված հանցավոր գործողությունների արդյունքում Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ի տարածքում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող Գեղարքունիքի մարզի Դրախտիկ համայնքի առաջին փողոցի 71 հասցեի 10526 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը իր կողմից զավթված լինելու և դրա վրա առանց կառուցապատման իրավունքի ապօրինի, իր և ընտանիքի անդամների օրինական եկամուտները զգալիորեն գերազանցող և դրանով ողջամտորեն չհիմնավորվող 125 միլիոն 394 հազար 158 դրամ արժողությամբ շենք-շինությունների հանցավոր ծագումը թաքցնելու, գույքի իրական բնույթը, ծագման աղբյուրը խեղաթյուրելու, ապօրինի գործարքներում իր մասնակցությունը չբացահայտելու, հիշյալ գույքի նկատմամբ իրական իրավունքները և պատկանելությունը քողարկելու, հանցավոր ճանապարհով ձեռք բերված անշարժ գույքին օրինական տեսք տալու նպատակով ապահովել է Պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցնելու ժամանակահատվածում իր վարորդ հանդիսացած Արթուր Առաքելյանի մորաքրոջ որդի Բենիամին Ղալեչյանի, եթե կհիշեք, դա այն անձն էր, ով մրցույթում միանձնյա հաղթող էր ճանաչվել, ինչպես նաև իր օգնական հանդիսացած Արթուր Գրիգորյանի եղբայր Էդգար Գրիգորյանի մասնակցությունը նշված հողատարածքի վարձակալության և կառուցապատման իրավունքի տրամադրման համար անցկացվող մրցույթին։ Նախապես մշակված սխեմայով Բենիամին Ղալեչյանը մրցութային հանձնաժողովին է ներկայացրել մրցույթի հայտ և հանգստի գոտու կառուցապատման գործարար ծրագրի փաթեթ, որում, այստեղ կխնդրեմ ձեր ուշադրությունը, թաքցվել է հողամասը արդեն իսկ շինություններով ծանրաբեռնված լինելու հանգամանքը։ Գործարար ծրագրով առաջարկվել է կառուցել, կրկին ձեր ուշադրությունն եմ հրավիրում, ադմինիստրատիվ, հանգստի, ժամանցի և սպորտային շինություններ։ Բնապահպանության նախարարի և միջգերատեսչական մրցութային հանձնաժողովի նախագահի պաշտոնները զբաղեցրած Արծվիկ Մինասյանը, տեղյակ լինելով, որ նշված հողատարածքը ծանրաբեռնված է շենք-շինություններով, որոնք փաստացի պատկանում են Սեյրան Օհանյանին, խմբային շահերից ելնելով, չկատարելով ծառայողական պարտականությունները, պաշտոնական դիրքն օգտագործելով ծառայության շահերին հակառակ ոչ մի միջոց չի ձեռնարկել նշված իրավախախտումների արձանագրումը, պատասխանատվության միջոցների կիրառումն ու հետևանքների վերացումը ապահովելու ուղղությամբ։